Հայաստանը շրջապատված է թշնամիներով։ Երեք պատերազմ բերած իշխանությունը ժողովրդին սպառնում է չորրորդ պատերազմով, եթե իրեն չընտրեն։ Մենք չենք ցանկանում կրկին խաբվել եւ դառնալ պատանդ իշխանությունների ձեռքին։ Աստծո կամքով հայ ժողովուրդը արդեն արթնացել է եւ նրան այլևս չես խաբի։ Լսեք, հայ ժողովուրդ, վերացական խոստումների շնորհիվ մենք հասանք այսօրվան։ Այլևս ոչ մի գեղեցիկ խոստում։ Ես ուզում եմ լսել ոչ թե չենք կարող, այլ ինչպես ենք պաշտպանվելու, ինչպես ենք զսպելու։ Ես արդեն գիտեմ, ով կարող է եւ պաշտպանել, եւ զսպել։ Իսկ դու, ընտրող, դու ընտրել ես։ Ես արդեն ընտրել եմ քո պաշտպանին եւ թշնամուն զսպողին, քո անվտանգության երաշխավորին։ Գագիկ Ծառուկյանը միակն է, որ դա կարող է անել եւ կանի։ Հերթը քոնն է, ընտրող։ Ընտրիր Գագիկ Ծառուկյանին եւ ստացիր երաշխավորված խաղաղություն։ Միայն Գագիկ Ծառուկյանն է խաղաղության երաշխավորը։ Եթե համաձայն ես, ապա 7 անգամ չափիր, նոր մեկ անգամ ընտրիր։